Հարգելի խորհրդարան, ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ այսօրվա քննարկումը հիմնված է կեղծիքի վրա։ Բանն այն է, որ ներկայացված և քննարկվող փաստաթուղթը չի ընդունվել համաձայն ազգային ժողովի կողմից հաստատված կարգի, գազի հանձնաժողովի որևէ նիստում չկա արձանագրություն նրա ընդունման մասնակիցների և նրանց քվեարկության մասին։ Մի խոսքով, ազգային ժողովին ներկայացված է կեղծ փաստաթուղթ, որի համար քաղաքական պատասխանատվություն չի ստանձնել որևէ մեկը, բացի Վարդան Այվազյանից։ Շնորհիվ Վարդան Այվազյանի ջանքերի պարզվեց ավելին, որ հանձնաժողովը անցյալ տարվա դեկտեմբերից հետո այլևս լիազորություններ չի ունեցել և չէր կարող նիստ գումարել։ Այդ դեպքում պարզ է, թե ինչու է ազգային ժողովի ղեկավարությունը Վարդան Այվազյանի հանձնաժողովի անդամներին ուղարկված տեքստը, որի վերաբերյալ նա որևէ պատասխան չի ստացել, համարում հանձնաժողովի եզրակացություն։ Սակայն զարմանալու բան չկա, ի վերջո սա կատարվում է մի երկրում, որտեղ կեղծիքի վրա են կառուցում իրենց ամբողջ քաղաքականությունը երկրի բարձրագույն ղեկավարները և անպատիժ մնում։ Ասածս ապացուցելու համար, հեռու գնալ պետք չէ, այլ ընդամենը մեկ անգամ ևս վերլուծել, թե ինչպես սկսեց գազային այս ամբողջ էպոպեան և մինչև ուր մեզ հասցրեց այն։ Իշխանությունների գազային այս ավանդյուրան առաջին անգամ հայտնվեց հանրության ուշադրության կիզակետում 2012 թվականի հոկտեմբերի 24-ին։ Այդ օրը ազգային ժողովի հարց ու պատասխանի ժամանակ ես հարց բարձրացրեցի կառավարության մի գաղտնի որոշման մասին, որից տեղյակ էի կառավարության նիստի մասնակիցներից մեկի շնորհիվ։ Ահա թե ինչպես հնչեց հարցը։ Սա կատարվում է հոկտեմբերի 24-ին 2012 թվականին։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն վերջերս որոշում է ընդունվել Ռուսաստանի գազատն մատակարարումների դիմաց Հայաստանի կողմից վճարումների մասին։ Ըստ այդ տեղեկությունների արդեն տևական ժամանակ է, ինչ Ռուսաստանը բարձրացրել է գազի գինը, հասցրելով այն $240 1000 խորանարդ մետրի համար։ Հայաստան այդ նույն ժամանակաշրջանում ստացված գազի համար վճարել է $180։ Տարբերությունը փակելու նպատակով պայմանավորվածություն է ձեռք բերվել առ այն, որ չվճարված գումարի փոխարեն Հայաստանը կվճարի իր բաժնամասով։ Եվ ահա վերահիշյալ նիստում որոշվել է հայ-ռուս գազարդի Հայաստանի բաժնամասը, որը կազմում է ընդհանուր սեփականության 20%-ը, վճարել Ռուսաստանին 63 միլիարդ դրամով։ Այդ թիվը հնչեց այդ օրը։ Նույն տեղեկությունների համաձայն այս գործարքը ծածկել է գնի տարբերությունը մինչև 2013 թվականի ապրիլի 1-ը։ Այդ օրվանից սկսած Հայաստանն արդեն փող է վճարելու 1000 խորանարդ մետրի համար $270 չափով։ Հաստատում եք արդյոք այդ տեղեկությունը։ Եվ որն էր իշխանության պատասխանը այս սենսացիոն ցնցող բացահայտումներին։ Կեղծիքը։ Իշխանությունները միանգամից հերկեցին այդ տեղեկությունները և մեղադրեցին ընդդիմությանը ապատեղեկատվություն տարածելու և իշխանությանը սևացնելու պիղծ փորձերի մեջ։ Տեսեք ինչ էր ասում Արմեն Մովսիսյանը 2013 թվականի մայիսին։ Ընտրություններից շատ ավելի առաջ այս մասին խոսվում էր, մենք պայմանավորվել ենք ռուսական կողմի հետ, որ մենք գազը Հայաստանում վճարելու ենք $180 ու ինչն արել ենք մինչև այսօր։ Իսկ Սերժ Սարգսյանը մարտի 18-ին լրատվամիջոցների հետ հանդիպման ժամանակ խոսելով գազի սակագնի բարձրացման մասին հայտարարել էր, նրանք, այսինքն ընդդիմությունը, մենք այս ամենը ասում են, մեջբերում են, որպեսզի իրենք չարախնդան, ուզում են, որ այս երկիրը խնդիրներ ունենա հազարավոր հերյուրանքներ, բամբասանքներ թանկանալու մասին։ Խնդրում եմ ուշադիր երեք, 2013 թվականի մարտին, մայիսին դեռ իշխանությունները հերքում էին այս տեղեկությունները։ Ներկայացված եզրակացության մեջ տեսնում ենք արդեն պաշտոնապես հայտարարված մի տեղեկություն, որը ներկայացված է աղյուսակ համար 3-ում։ Պարզվում է, որ այն պահին, երբ որ Սերժ Սարգսյանը և Մովսիսյանը այս բաները ասում էին, իրողությունը լրիվ այլ էր։ Արդեն կնքված էին երկու համաձայնագիր, մեկը 2011 թվականի հունիսի 4-ին, որը 11 թվականի հունիսից մինչև 12 թվականի մարտի վերջը գազի համար հաստատել էր $210 գինը,
Եվ 2012 թվականի հունիսի 28-ի համաձայնագիրը, որը 12 թվականի ապրիլի 1-ից մինչև 13 թվականի ապրիլի 1-ը հաստատել էր $240 գինը։ Իսկ Սերժ Սարգսյանի ասուլիսից ընդամենը 11 օր հետո ստորագրվել է համաձայնագիր, համաձայն որի 13 թվականի ապրիլի 1-ից մինչև 14 թվականի մարտի 31-ը ժամանակաշրջանում հաստատվել է $270 գինը։ Ինչ է պարզվում այս ամենից։ Ինչպես է ստացվում, որ 2012 թվականի հոկտեմբերի 24-ին ես արդեն տեղյակ էի ձեռք բերված պայմանավորվածությունների մասին և ապագայում կնքվելիք բոլոր համաձայնագրերի մասին, իսկ Սերժ Սարգսյանը ու Արմեն Մովսիսյանը դրանց մասին չգիտեին, անգամ երբ դրանք արդեն կնքված էին և գործում էին կամ կնքվելու էին ընդամենը 11 օր հետո։ Բնականաբար մտքովս չի անցնի այդքան փայլուն գուշակի դափներ վերակրել ինքս ինձ։ Իրականությունը հետևյալն է, և մենք ինչ-որ բանի համար պետք է շնորհակալ լինենք այս հանձնաժողովին։ Իշխանությունները իդեմը Սերժ Սարգսյանի և Արմեն Մովսիսյանի շատ լավ էլ իմացել են այս ամենի մասին, բայց թաքցրել են ճշմարտությունը ժողովրդից։ Ինչու են այս բանը ժողովրդից թաքցրել, որը ի վերջո մի օր բացվելու է։ Դա էլ շատ պարզ պատասխան ունի, որն էլ արդեն տրվել է Սերժ Սարգսյանին նախագահական ընտրություններում գազի թանկացման մասին ինֆորմացիան կարող էր վնասել և ընդրաշավում իր դիրքերը չթուլացնելու նպատակով, որոշումը ընդունել թաքցնել այս տեղեկությունը ժողովրդից, ինչի պատճառով էլ հենց կուտակվել է 300 միլիոնի պարտքը։ Սերժ Սարգսյանը առաջին և հավանաբար վերջին ղեկավարը չէ, որ գնացել է կեղտիքի ընտրություններում հաջողության հասնելու համար։ 2010 թվականին Հունգարիայի վարչապետ Դուրչյանը արել է նույն բանը։ Նա թաքցրել է բյուջեի աղետալի դեֆիցիտի մասին տվյալները Հունգարիայի ժողովրդից և նախընտրական կեղծ խոստումներ տվել այնպիսի սոցիալական ծրագրերի վերաբերյալ, որի սկզբանե հնարավոր չէ իրագործել։ Դրա մասին նա խոստովանել է մի հավաքույթի ժամանակ, որտեղ նրա խոսքերը ձայնագրվել էին և հետո մատուցվել Հունգարիայի ժողովրդին։ Ինչ եղավ Հունգարիայի այդ բացահայտված ստախոսությունից հետո։ Շպիոն Ումնոյի պատմությունը հիշեցի, մեկ ժամ ընդմիջում, այո։ Շարունակեմ ելույթս իշխանության ստախոսության և դրա հետևանքների մասին։ Հունգարիայի ժողովուրդը նման վիճակում ապստամբեց, արդյունքում Դուրչյանը, Հունգարիայի վարչապետը, ամոթով ստիպված էր հեռանալ։ Նախընտրական և հետընտրական ստախոսության այս փաստը միայն ևս մեկ հարցական է Սերժ Սարգսյանի ռեժիմի լեգիտիմության վերաբերյալ։ Պաշտոնական այս բացահայտման համար կարելի է շնորհակալություն հայտնել Վարդան Այվազյանին, բայց կուտակված պարտքի օրինականության հարցում այսպես կոչված եզրակացության հեղինակները նորից դիմել են կեղծիքի։ Նրանք պնդում են, որ դա պարտք համարել չի կարելի և որ այն իր ֆինանսատնտեսական բովանդակությամբ բյուջետային ծախս է։ Նախ, սա էլ է կեղծիք, որևէ բյուջետային ծախս չի կատարվել և այդ գումարը իրականում դարձել է պարտավորություն, որի դիմաց կառավարությունը վճարեց պետությանը պատկանող 20%-ի բաժնամասով։ Եթե բյուջետային ծախս էր, այդ ծախսը պետք է արտացոլվեր պետական բյուջեի մասին օրենքում, այսինքն կատարվել է օրենքի կոպտագույն խախտում։ Իսկ այն հարցին, թե արդյոք կառավարությունը իրավասու էր տրամադրել փոխհատուցում հայ ռուս գազարդին կուտակած պարտքի համար, հեղինակները ապշեցուցիչ պատասխան են տալիս։ Քանի որ կառավարությունը հանդիսանում է ընկերության բաժնետերերից մեկը, որի գործողությունների արդյունքում ընկերությունը կուտակել է պարտքեր, ապա տվյալ բաժնետերը պարտավոր է ստանձնել այդ պարտքի փոխհատուցման պատասխանատվությունը։ Ցանկանում եմ հիշեցնել բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի 3-րդ և քաղաքացիական օրենսգրքի 106-րդ հոդվածները, համաձայն որի բաժնետիրական ընկերությունների բաժնետերերը պատասխանատվություն չեն կրում նրա պարտավորությունների համար։ Այսինքն, կառավարության կողմից հայ-ռուս գազարդի պարտքի մարումը բաժնետոմսերի միջոցով անօրինական էր բոլոր առումներով, ներառյալ այն հանգամանքը, որ այն ընդգրկված չէր մասնավորեցման ցուցակներում։
Իսկ իրականում ինչ է եղել։ Ինչպես ցույց է տալիս դեր 2012 թվականի հոկտեմբերի 24-ին կատարված իմ բացահայտումը, այս ամենը, գազի գների աստիճանական բարձրացումը եւ գրաֆիկը, գաղտնի պարտքի կուտակումը եւ դրա փոխհատուցումը պետական բաժնամասով, որը գնահատվել էր 63 միլիարդ դրամ, այսօր սա պարզվում է, որ 63 միլիարդ դրամ էր, իսկ ես ասում էի դրա մասին 2012 թվականի հոկտեմբերի 24-ին, որոշվել էր վաղուց, դեռևս 2012 թվականի սեպտեմբերին, իսկ մնացածը ընդամենը էժանագին ներկայացում էր ժողովրդի համար։ Իսկ ինչ վերաբերվում էր անեկդոտներին, ես Գալուս Սահակյանի վերաբերյալ մի անեկդոտ եմ հիշել, բայց հաշվի առնելով, որ իր ծննդյան օրն է, այսօր կսահմանափակվեմ միայն շնորհավորելով նրան։ Տեղան Պողոսյան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ պարոն Սահակյանն ասեց ամեն օր իր համար ծնունդ է, դուք պետք